Ուզում եմ տեղեկացնել, որ այս գրասենյակը զուտ նախընտրական տրամաբանությամբ բացվող գրասենյակ չէ։ Հայաքվեն ազգային քաղաքացիական միավորում է, որը իր մարզային գրասենյակները բացել է դեռևս 2024 թվականի վերջից։ Մեր գրասենյակներում, որը Լոռու մարզում թվով չորրորդ գրասենյակն է, Վանաձորի գրասենյակը, թվում էր, թե պետք է առաջինը բացվեր, բայց հանգամանքների բերումով առաջինը չի բացվել։ Մեր գրասենյակում մենք մարդկանց հետ ենք հանդիպում։ Մենք մարդկանց հետ կիսում ենք մեր արժեքները, մեր գաղափարները, մեր մտածումները, բայց նաև տեղեկանում ենք մարդկանց ցավ ու դարդից, մարդկանց մտածածից, մարդկանց խնդիրներից, հասարակ գյուղացու, հասարակ քաղաքաբնակ մարդու խնդիրներից։ Եվ դրա համար այս գրասենյակը ես խնդրում եմ ընկալել որպես ձեզնից յուրաքանչյուրի գրասենյակը։ Նրա դռները բաց են մեր առաջ։ Իսկ առաջիկայում մանավանդ շատ ավելի պատասխանատու ժամանակահատված է։ Եվ մենք ուրախ կլինենք ձեզնից յուրաքանչյուրին տեսնել, լսել և համագործակցել։